Azerbaijan ignored the Strasbourg court as well. Մեկ ամսից ավելի է մարդու իրավունքների եվրոպական դատարանը հրահանգել է Ադրբեջանին բոլոր անհրաժեշտ միջոցները ձեռնարկել երաշխավորելու ծանր հիվանդների անվտանգ շարժը, որոնք Հայաստանում բուժ սպասարկման կարիք ունեն։ Բայց Ադրբեջանը անտեսել է Ստրասբուրգի դատարանի որոշումը եւս։ Եթե դատարանն անհապաղ միջոցներ չձեռնարկի, Լեռնային Ղարաբաղի հայերը անհնարին ընտրության առջև կկանգնեն, թողնել իրենց պապենական տները կամ մնալ այնտեղ եւ սովամահ լինել։ Նախագահ Ալիևը դա հստակ եւ բացահայտ պահանջել ջել է, որ Լեռնային Ղարաբաղի հայերը հեռանան։ Նա պնդել է, որ Ադրբեջանի պարտքը հայերին իրենց հողերից վտարելն է։ Նա ասել է, որ այդ հողում հայերեն ոչ մի երգ չի երգվելու եւ ադրբեջաներենն է իշխելու։ Շրջափակումը գազամատակարարման եւ հոսանքի մատակարարման դատարեցումներն արվում են հատուկ այդ հետևանքին հանգեցնելու համար։ Հիշում եք, տասնյակ հազարավոր հայեր իրենց տներից տեղահանվեցին 2020-ի պատերազմի ժամանակ։ Մեկ անձ անգամ չի կարողացել իր տուն վերադառնալ։ Խաղապահ առաքելությունը տեղակայվեց, որ կանխվի Լեռնային Ղարաբաղի քաղաքացիական բնակչության զանգվածային մահը, բայց անգամ խաղապահների տեղակայումից հետո Ադրբեջանն արեց ամեն ինչ, որ էթնիկ հայերի կյանքը դարձնի անտանելի, հարկադրաբար տեղահանի բնակիչներին։ Անհրաժեշտ է հրատապ միջամտություն վերջ դնելու մարդասիրական այս աղետին։